այս գեղեցիկ թռչունների ծլվլոցի ներքո ձեզ ասում եմ բարի լույս, բարի բոլորիս օջախներին, բոլորիս սրտերին, բարի կիրակ եմ մաղթում բոլոր բոլորիս և ձեզ ջերմ ողջույններս եմ հղում, իմա ես գեղեցիկ բակից, եմ որ արդեն մեր մոտ համարում ենք գարունը բացված, արդեն քանի օր եղանակը շատ շատ լավա, շատ հաճելի, տաք, ջերմ, օրեր են, ու ինչ եմ ուզում ձեզ ասեմ, ուրեմն սիրելիներս, ասել եմ նորից կուզենամ ասեմ, որ իմ աշխատանքային կանոններից ելնելով չի ստացվում են, ինչը պլանավորում եմ ես, և շատ մտահղացումներ աշխատանքի կանոնները չխախտելու համար չեմ կարողանում իրագործել իմ YouTube-յան երկու էջերում, Անահիտ Խոհանոց, Անահիտ Ալեքս, մեր առօրյա էջում, ու մի տեսակ ինձ հաշմարու արդիական չեմ զգում, քանի որ մտահղացումները շատ են, հետաքրքրություններս էլ ավելի շատ, ու մեզ ճանաչող շատ հետևորդներ գիտեն, որ մենք նստակյաց մարդ չենք, այսօր այստեղ ենք, վաղը Վանաձոր, մյուսօր Գյումրի, մի որոշ ժամանակ անց Երևան, մի փոքր ժամանակ անցել օրինակի համար Ալավերդի կամ նմանատիպ այլ տեղեր, Չարենցավան, Սևան, Հրազդան, մի խոսքով սիրում եմ տարբեր տեղերում գտնվել, իմ նամանավանդ որտեղ որ ունեմ իմ բարեկամներին իրանց հետ շփվել, ասել, խոսել, ընթացքում էլ իմ առօրյայով ձեր հետ կիսվել, ու օրինակ շատ դեպքեր եմ ունեցել, որ կուզենայի ես ինչ մի հաճելի վայրով, որտեղ որ գտնվում եմ ես, ձեր հետ կիսվեմ, բայց օրինակ միջի երաշտությունը կամ մի ուրիշ այլ հանգամանք չի թույլատրել, որ այդ պահին ես ձեր հետ կիսվեմ, որովհետև գիտեի իմ աշխատանքի կանոններին դեմա չի կարելի, դրա համար մի քիչ պասիվ եմ մնում, ու նամանավանդ հիմա էլ այնց շատ շատ եք հարցնում, թե YouTube-յան գրառումների բաժնում, թե Facebook-յան էջում, հետաքրքիր է նաև այն օրնել ատնակլասնիկ շատ շատ ուշ եմ մտնում, երևակայի ամիսը մեկ կամ կբացեմ, կնայեմ ինչ կա, կամ էլ չեմ բացի, բայց երեկոյան բացեցի, ինտեղ էլ գրառումների բաժնում փոշոտումից էի հարցնում, երբա փոշոտումը, ինչա փոշոտումը, YouTube-ում եք շատ-շատ հարցնում, ինչա փոշոտումը, մի քանի բաժանորդներ ինձ գրել էին, որ մենք Երևանից ենք, բայց չգիտենք ինչա փոշոտումը, ինչի են մարդիկ գալիս փոշոտման, փոշոտումը սիրելիներս եղևն ու վրա կա կոներ, չէ, այ գնանք դեպի մեր եղևնին ու ավելի ճիշտ, ավելի լավ ասեմ, որ հասկանանք ինչա փոշոտումը, եղևն ու վրա կան կոներ, որոնք մեծանում են չափերով, այս ենց դառնում մեծ կոն, այս արդեն բոլորս գիտենք իրա մասին, բայց մինչ այդքան մեծանալը ինքը, տեսեք, այս ձևի տեսք ունի, փոշոտումը սկսվում է, ստենայեք իրա այս մասին, դեռ ինքը փակ է, այսինքն դեռ փոշոտման ենթակա չի,
փոշոտումը կսկսվի, երբ կոնկրետ այս երևնու համար եմ ասում, երբ մի քիչ ավելի մեծանա ու այսենց թափահարելու դեպքում, իհարկե չի կարելի թափահարել, ճիշտը բնության օրենքներով պետք է լինի, քամին կթափահարի կամ երևնին այնքան հասունացած կլինի, որ կգնա ինքնափոշոտում, ոչ թե օրինակ քամին կօգնի, որ փոշոտում կատարվի, հենց սրանց արցակած ուրեմն փոշին կոչվում է փոշոտում, որը շատ-շատ օգտակար է նամանավանդ այն մարդկանց համար, ովքեր ունեն շնչուղիների հետ պրոբլեմ, ովքեր ունեն վերջը թոքերի հետ պրոբլեմ, իրանց ասթմա ունեն, ով վերջը արդեն հասկացակ, այ հենց իրանց համար շատ-շատ օգտակար է այս փոշոտումը։ Ու տարվա այս ժամանակահատվածում շատ մարդիկ են գալիս, ունենք Գյուլակարակ գյուղում մեզնից 13 կիլոմետր հեռու Գեղատեսիլ միջնաշխարհիկ վայր, որը կոչվում է Դենդրոպարկ, այնտեղ շատ են գալիս հենց փոշոտվելու, հանգստյան տներ կան, հանգստյան կացարաններ կան, որ մարդիկ տալիս են դե, մեր քաղաքում էլ կա, ու այ հիմա ինձ թվում է բացատրեցի պարզ, հստակ, անծանոթների համար արդեն էլ ոչ մի թերի բան չթողեցի, ասեցի այն, ինչը որ կա։ Մի խոսքով, սա փոշոտման մասին, հիմա այնույն ես էլ եմ ուզում գնամ Դենդրոպարկ, ճիշտն ասած պլաններումս կար, որ հենց այսօր գնանք Դենդրոպարկ, բայց այսօր հետաքրքիր տեղ ունենք գնալու, Ալեքսիս դասընկերոջ ծննդյան տոնին ենք գնալու, մասնակցենք, ու ինձ թվում է իրանք համամիտ ու համաձայն կլինեն, մտնենք ուղիղ եթեր, դե ուղիղ եթեր էլ ոնց կմտնեմ, որ ավելի հաճելի լինի համ իմ համար, համ ձեր համար, ես ուղիղ եթեր իրականացնելու եմ Instagram-յան image-ով, այդ իսկ պատճառով բոլորի ցիրով հրավիրում եմ իմ Instagram-յան էջ, ենտեղ հետաքրքիր է լինելու, ենտեղ լավ է լինելու, ենտեղ ավելի հավեսով է լինելու, քանի որ Instagram-ի հնարավորություններն ավելի շատ են, դե ձեզ էլ ավելի հետաքրքիր, ձեզ ինչ է մնում, ընդամենը միանակ իմ Instagram-յան էջին և փոխարենը առօրյա հոգսերից 5 րոպեով, 10 րոպեով կտրվեք, մտքով իրար հետ կգնանք ծնունդ կլինի, կնունք կլինի, Դենդրոպարկ կլինի, միտքը Չերքեզի ձոր կլինի, ճիշտ է, տեսահոլովակներ նկարահանում եմ, բայց այն էֆեկտը չունեն, որով որ կիրականացնեմ իմ Instagram-յան էջով, այդ իսկ պատճառով սիրելիներս, բոլորի ցիրով հրավիրում եմ իմ Instagram-յան էջ, վստահ եմ ասում, այնտեղ հետաքրքիր է լինելու, կսպասեմ ձեզ իմ Instagram-յան էջում, ինչպես փնտրել էջս, նույն լոգոն է, նույն անվանումն է, Անահիտ Cooking Channel, հղումը կթողնեմ տեսանյութի ներքևում, տեսանյութը երկու էջում էլ դնելու եմ, այս պահին հետևորդներիս թիվը Instagram-ում 736 է, տեսնենք ինչքանի կհասնենք, ինչքանի ենք հասցնելու, ինչքանով եք գոհանալու ինձնից, մեզնից իմ Instagram-յան էջում, սիրով կսպասեմ ձեզ Instagram-յան էջում։